Իրաքը Հայաստանում ստեղծված իրավիճակի աղաղակող դրսևորումներից մեկն է, որի ամբողջական պատասխանատվությունը կրում է գործող իշխանությունը, վարչապետի գլխավորության, անպատասխանատվության, անպաջելիության մթնոլորտը, որ ստեղծվել է մեր երկրում, երկար ամիսների պատմությունում գործող իշխանությունների պատասխանատվության ներքո, այս ամենը տեղի չէր ունենա, եթե ժամանակին երկրում իրոք ստեղծվեր հանդուրժողականության կամ ինչպես իրենք են սիրում ասել, սիրո և ամերաշխության մթնոլով, այդ ամենը տեղի չէր ունենա, եթե Մարարիկի այդ դեպքերից հետո իրավական մարմինները չկոծկեին այդ գործը, այդ ամենը տեղի չէր ունենա, եթե համալսարանի ռեկտորի կաբինետն էր խուժելու փաստը նույնպես դառնար իրավական մարմինների ուշադրության առարկա, այդ ամենը տեղի չէր ունենա, եթե ԵՊՀ-ի շուրջ գործող կառավարությունը չհրարեր այն զարուրելի գործընթացը, որի ականատես ունենք պարբերաբար լինում է։ Որից կրկնեմ, որ սա հետևանք է քրոնիկ հետևողական անպատժելիության և հասարակությունը յուրայինների և քննադատների բաժանելու և ըստ այդ բաժանման վերաբերելու հանգամանքին։ Իրականացնել օրենքով նախատեսված ամբողջական գործընթաց, մեղավորները հայտնի են, խոսքը գրում է բացառապես իրավական դաշտում մեղավորների պատժելու մասին և կանխելու Հայաստանում նման փողոցային ժողովրդավարության կամ անհանդուրժողականության հետևողական դրսևորումները նաև ապագայում։ Վերադառնանք